Մարդու իրավունքների եվրոպական դատարանն այսօր Նիկոլ Փաշինյանն ընդդեմ Հայաստանի գործով հրապարակել է վճիռ, ըստ որի խախտվել են Փաշինյանի ազատության և անձնական անձեռնմխելիության հավաքների ազատության իրավունքները և նրա դրանք հարգելու պետության պարտականությունը։ Վարչապետը դրամական փոխհատուցման պահանջ չի ներկայացրել պետությանը։ Գործը վերաբերում է այն ժամանակ ընդդիմադիր գործիչ Փաշինյանի ազատազրկմանը, որը տեղի է ունեցել 2008 թվականի ընտրություններից հետո, երբ Փաշինյանը աջակցում էր նախագահի թեկնածու Լևոն Տեր-Պետրոսյանին։ Նա անազատության մեջ է եղել 2009-ի հոկտեմբերից մինչև 2010 թվականի հունվարը։ Արաբական Միացյալ Էմիրությունների աշխատանքային այցի ընթացքում նախագահ Արմեն Սարգսյանը զրույց է ունեցել Աբու Դաբիի թագաժառանգ երկրի զինված ուժերի գերագույն հրամանատարի տեղակալ Շեյխ Մոհամմեդ բին Զայեդ Ալ Նահյանի հետ։ Նախագահը և Աբու Դաբիի թագաժառանգը քննարկել են հայ-էմիրատական բարեկամական հարաբերություններին և շարունակական համագործակցությանը վերաբերող հարցեր։ Նրանք անդրադարձել են երկու երկրների միջև ներդրումներին և տնտեսության տարբեր ոլորտներում փոխգործակցության խթանմանը, ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացմանը վերաբերող հարցերին։ Զրույցի ընթացքում մտքեր են փոխանակվել նաև տարածաշրջանային ու միջազգային մի շարք խնդիրների շուրջ։ Ազգային ժողովի երեկվա վեճերին այսօր նոր թափ հաղորդվեց։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարը դիմեց ընդդիմադիր խմբակցություններին ուղիղ հարցով, արդյոք նրանք օտարերկրյա գործակալ են։ Հակառակ ճամբարից այս որակումն էր 3 հունից անել փոխոսնակ Ռուբեն Ռուբինյանին։ Ում է ձեռք տալիս ամեն ինչ անել վարկաբեկելու Ռուբեն Ռուբինյանին, ասել է, թե Հայաստանի Հանրապետության ներկայացուցչին Թուրքիայի հետ նոր սկսվող բանակցություններում և կարգավորման այս գործընթացում ելում, բացի օտարերկրյա ազգային գործակալներից։ Եվ ուրեմն ես հարց ունեմ, հարգելի գործընկերներ, կարողա դուք օտարերկրյա ազգային գործակալներ եք։ Մի հատ մեր դեմքերին նայեք, Սերան Օհանյանից սկսած մի հատ նայեք, հետո խոսեք։ 17-18 թվականներին, պարոն Ռուբինյան, դուք Ստամբուլում գործող Հրանդինք հիմնադրամի Հայաստան-Թուրքիա փորձի փոխանակման նախագծի շրջանակներում հետազոտություն եք իրականացրել, դուք վստահաբար պետք է պարզաբանեք և հայ հասարակության մոտ ցրեք բոլոր այն մտավախությունները, որոնք առկա են։ Մեր ազգային ժողովը բավականին բախտավոր ազգային ժողով է, որտեղ այստեղ են թե ներկայիս Հայաստանի ներկայացուցիչը բանակցություններում, թե նախկին ԱԱՑ պետը, որը ԱԱՑ պետ է եղել, երբ որ ներկայիս ներկայացուցիչը 2018 թվականին նշանակվել է արտաքին գործերի փոխնախարար։ Դժվար չի, մի շարք ահելեք, բարձացեք, հարցրեք, ասեք, որ Ռուբինյանը պաշտոնի էր նշանակվում, ԱԱՑ-ով ստուգել եք, որ ստուգեցիք, ինչ պարզվեց, գործակալ էր, թե գործակալ չէր, այդքան բան։ Իշխող խմբակցությունից Գևոր Պապոյանն էլ պնդել է 3 հրապարակած տվյալները, թե Քոչարյանի օրոք մոտ 280,000 մարդ է լքել Հայաստանը։ Քոչարյանամերձ մամուլը նրան մեղադրել էր ստի մեջ, ներկայացնելով հակառակ պատկերը։ Ես համոզվեցի, որ իմ կարծիքով, որ այդ մարդիկ ոչ թե չգիտեն, այլ միտումնավոր կեղծիք են տարածում, և եթե Մարկ Տվենի հայտնի ստի դասակարգումով շարժվենք, ապա կարող ենք ասել կա սուտ, կա լկտի սուտ և կա Քոչարյանամերձ մեդիա։ Խորհրդարանն այսօր առաջին ընթերցմամբ ընդունել է մի քանի նախագծեր, ըստ որոնց պատերազմում զոհվածների ժառանգության ընդունման կարգը կպարզեցվի, պետությունը կճանաչի ոչ ֆորմալ կրթությունը, կանխիկ խոշոր գործարքները կարգելվեն, և նաև վճռաբեկ դատարանի քաղաքացիական և վարչական պալատը կտրոհվի 2 առանձին պալատների։ Ազգային ժողովը կընտրի նաև կենտրոնական բանկի փոխնախագահ, մարդու իրավունքների պաշտպան, հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի 2 անդամ։ ԵԱՀԿ գործող նախագահությունը վերահաստատում է լիակատար աջակցությունը Մինսկի խմբի համանախագահներին, այդ մասին հայտնել են ԵԱՀԿ-ից Մինսկի խմբի միջնորդությունից հրաժարվելու Ադրբեջանի նախագահի հայտարարությունների վերաբերյալ։ Արմենպրեսի հարցմանն ի պատասխան ԵԱՀԿ Լեհաստանյան նախագահությունը չի կարող մեկնաբանել Ադրբեջանի նախագահի հրապարակային հայտարարությունները, մենք վերահաստատում ենք մեր լիակատար աջակցությունը ԵԱՀԿ Մինսկի խմբի, նրա համանախագահների և ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպրշիկի աշխատանքին և ախտագիտություն ենք հայտնում նրանց պատասխանել են ԵԱՀԿ-ից։ Հիշեցնենք, Իլհամ Ալիևը նախորդ շաբաթ ադրբեջանական լրատվամիջոցներին տված հարցազրույցում սպառնացել էր ճնշել Լեռնային Ղարաբաղի հարցով զբաղվելու համանախագահների փորձերը, պնդելով, թե խնդիրը պատերազմով լուծվել է։ Չնայած դրան, համանախագահները թե առանձին և թե համատեղ մի շարք հայտարարություններով շեշտել են Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորման անհրաժեշտությունը, կողմերին կոչ անելով վերսկսել խաղաղ բանակցությունները Մինսկի խմբի ձևաչափով։
ԵԱՀԿ միջնորդների հասցեին Ալիևի ծաղրական արտահայտություններին անդրադարձել է նաև Արցախի պետնախարարը։ Նրա խոսքով այդ լկտի պահվածքը պայմանավորված է Մինսկի խմբի համանախագահների լռությամբ։ Առաջին անգամ չէ, որ նա ծաղրում է համանախագահներին, ոչ միայն ծաղրում է, այլև նվաստացնում, հիշեցրել է Արտակ Բեգլարյանը և համոզմունք հայտնել, որ Բաքվի հետ պետք է խոսել ոչ թե հաշտարարի, այլ արբիտրի դիրքերից, իսկ եթե նրանք մերժեն միջնորդությունը, միակողմանի որոշում ներկայացնել։ Ֆրանսիայի Իլ-դ-Ֆրանս շրջանային խորհրդի նախագահ, նախագահի թեկնածու Վալերի Պեկրեսը հայտարարել է, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի դեմ բողոք է ներկայացրել իրավապահ մարմիններին իր հասցեին սպանության սպառնալիքի համար։ Ավելի վաղ Ադրբեջանի արտգործնախարարությունը Ֆրանսիային բողոքի նոտա էր հղել ընդդեմ Պեկրեսի Լեռնային Ղարաբաղ կատարած այցի։ Իլհամ Ալիևն էլ տեղական հեռուստաալիքներին տված հարցազրույցում հայտարարել էր, որ եթե Բաքուն իմանար այդ այցի մասին, ապա Պեկրեսին թույլ չէին տա վերադառնալ Ֆրանսիա։ Արցախի ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է Ադրբեջանի հատուկ ծառայությունների կողմից Արցախի բնակչին լրտեսության դրդելու դեպք։ Ըստ գործինյութերի, կեղծանվան տակ գրանցված Telegram-յան օգտատերը, ներկայանալով որպես հայուհի, սկզբում մտերմացել է Արցախի բնակչի հետ, այնուհետև դրան հրապարակելու սպառնալիքով պահանջել է տրամադրել տեղեկություններ, տարբեր տեղեկանքների լուսանկարներ, խոստանալով նաև վճարել մատուցած ծառայությունների դիմաց։ Արցախի ազգային անվտանգության ծառայությունից նաև հայտնել են, որ վերջին օրերին Ադրբեջանի հատուկ ծառայությունները սոցիալական ցանցերում ակտիվացրել են արցախցի հետ կապ հաստատելու փորձերը, խուճապ տարածելու կամ տեղեկություններ հավաքագրելու նպատակով։ ԱԱՑ-ն հորդորել է զերծ մնալ անծանոթ օգտատերերի հետ շփումներից ու կասկածելի առաջարկներից։ Սյունիքի մարզպետը Facebook-յան գրառման պարզագանքել է իր հասցեին հնչող մեղադրանքներին, թե մարզպետը դարձել բուհական կեղծ դիպլոմով։ Նրա գնահատմամբ ինչ որ լրատվամիջոցներ, լրագրող վարձկաններ, հայտնի աղբյուրներից սնվող անամոթությամբ, ցինիզմով ու չարամտությամբ Սյունիքի մասին կեղծ տեղեկություններ են տարածում և հիմա այդ զազրախոսությունը փորձում են տարածել նաև իրանձի վրա։ Մելիքսեթ Պողոսյանը հիշատակել է իր կենսագրության մարտական դրվագները մարզպետի պաշտոնում կատարած գործերը։ Դժվարագույն ժամանակներ ապրող Սյունիքում աստիճանաբար, բայց և հետևողականորեն լրջագույն հարցեր են լուծվում, սահմանն է ամրապնդվում, հայտարարել է մարզպետը և ընդհանուր սպառնալիքների դեմ համախմբման կոչով ամփոփել է խոսքը։ Կոռուպցիոն հանցագործության համար մեղադրվող նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի գործը գլխավոր դատախազությունը համապատասխան ցուցումներով հետ է ուղարկել լրացուցիչ նախաքննության։ Ազատությանը հայտնել են դատախազությունից, այլ մանրամասներ չփոխանցելով։ Կոռուպցիոն 6 հոդվածներով մեղադրվող Գասպարյանը ըստ իրավապահների հանցավոր ճանապարհով օրինականացրել է ավելի քան 2 միլիարդ դրամ, կատարել է պաշտոնեական կեղծիք, առանձնապես խոշոր չափերի վատնում, կոռուպցիոն բնույթի այլ արարքներ։ Հակակոռուպցիոն կոմիտեն գործի նախաքննության ավարտի մասին հաղորդել էր 5 օր առաջ։ Ամպիտան հրթիռների գործով հունվարի 19-ին կայանալիք առաջին դատական նիստին ընդառաջ մեղադրյալ Դավիթ Տոնոյանի փաստաբանական խումբը հայտարարություն է տարածել, վերահաստատելով նախկին նախարարի պահանջը քրեական գործը դրմված հրապարակային քննարկելու վերաբերյալ։ Հակառակ դեպքում փաստաբանական խմբի համոզմամբ փորձ է արվելու քողարկել ապացույցների բացակայությունը և մեղադրող կողմի հիմնավորումների սին լինելը։ Բացի այդ, ըստ փաստաբանների, ազգային անվտանգության ծառայությունը քրեական գործը փորձել է արհեստականորեն կապել 44-օրյա պատերազմի հետ, ուստի Դավիթ Տոնոյանը անհրաժեշտ է համարել առուն, որ քրեական գործի հրապարակային քննությամբ պարզվի և հերքվի նաև այդ հանգամանքը։ Գավառի հիվանդանոցի վրա հարձակվելու գործով դատավճիռ է կայացվել։ Դեպքը տեղի էր ունեցել 2000 թվականի ապրիլին Գավառ քաղաքում կրակահերթերից հետո, երբ երկու անձ էր սպանվել։ Նրանց հարազատները հարձակվել էին հիվանդանոցի վրա, որտեղ բուժում էին ստանում միջադեպի մասնակիցները և վիրավորներից մեկին դանակով հարվածներ էին հասցրել։ Նրանք նաև կոտրել էին հիվանդանոցի գույքը ծեծել ոստիկանների։ Ըստ դատավճիռի զանգվածային անկարգությունների համար Արսեն Վարդանյանը և Սիսակ Մելոյանը դատապարտվել են 3 տարվա ազատազրկման, պատիժը պայմանականորեն չի կիրառվել, սահմանվել փորձաշրջան 2 տարի ժամկետով։ Հայաստանը ժամանակավորապես արգելել է Ղազախստանից, Ռուսաստանի, Լեհաստանի և Չեխիայի որոշ շրջաններից կենդանիների մսի, կերի կենդանական ծակման այլ ապրանքների ներմուծումը, հայտնել է Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը։ Պատճառը Ղազախստանի հյուսիսում Ռուսաստանի Օրենբուրգի տարածված դաբախ հիվանդությունն է, Չեխիայի Ուստեցքի ու Լեհաստանի Ներքին Սիլեզյան մարզերում գրանցված թռչնագրիպի վարակը։ Սահմանափակումները գործում են հունվարի 17-ից։
Վաղը Կրեմլում նախատեսված են Ռուսաստանի եւ Իրանի նախագահներ Վլադիմիր Պուտինի եւ Էբրահիմ Ռայիսի բանակցությունները։ Կողմերը քննարկելու են միջուկային գործարքի շուրջ ստեղծված իրավիճակը, համատեղ նախագծեր տնտեսության ոլորտում եւ տարածաշրջանային խնդիրները։ Հաջորդ օրը հունվարի 20-ին Իրանի նախագահը ելույթով հանդես կգա Ռուսաստանի Պետդումայում։ Ռայիսին նաեւ կայցելի Մոսկվայում Ռուսաստանի մահմեդականների հոգևոր վարչություն եւ կհանդիպի կրոնական առաջնորդների հետ։ Ռուսաստանը կարող է միջուկային զենք տեղակայել Միացյալ Նահանգների ափերի մոտ, գրել է The New York Times-ը վկայակոչելով իր աղբյուրներին։ Պարբերականի տեղեկություններով ռուս բարձրաստիճան դիվանագետներից մեկը Ժնևում ասել է, որ Մոսկվան պատրաստ է չհրապարակված զենքի համակարգեր տեղակայել չհրապարակված վայրերում։ ԱՄՆ-հետախուզությունը ևս տեղեկություններ է ստացել, որ Ռուսաստանը նոր վայրեր է դիտարկում միջուկային զենքի տեղակայման համար։ Պարբերականը նաև հիշեցրել է Վլադիմիր Պուտինի նոյեմբերին արված հայտարարությունը, թե Ռուսաստանը կարող է Վաշինգտոնի մոտակայքում հիպերձայնային հրթիռներ տեղակայել Սուզանավերի վրա։